Փնտրել, որոնել, մոգոնել։ Այս երեք վիճակները ներկայացնում են գիտակցության զարգացման աստիճանական վերելքը, պասիվ փնտրտուքից մինչև արարչագործություն։ Ահա դրանց հասնելու գործնական եղանակները՝ հոգեբանական և էզոթերիկ տեսանկյունից։ 1. Ով փնտրում է, նա գտնում է։ Ակտիվ ուղղորդում։ Սա հորիզոնական մակարդակն է, որտեղ մարդը գիտի ինչ է պակասում և փնտրում է դա արտաքին աշխարհում։ Հոգեբանական եղանակ։ Մեր ուղեղն ունի ֆիլտրման մեխանիզմ, որը մեզ ստիպում է նկատել միայն այն, ինչի վրա կենտրոնացած ենք։ Գործնականում։ Ձևակերպեք հստակ նպատակ։ Երբ դուք ունեք հստակ հարց, ձեր ուղեղն անգիտակցաբար սկսում է միջավայրից որսալ համապատասխան տեղեկատվությունը, մարդկանց և հնարավորությունները։ Էզոթերիկ եղանակ։ Ուշադրության էներգիան։ Որպեսզի գտնեք, պետք է դադարեցնեք էներգիայի ցրումը։ Կիրառեք դիտորդի վարժությունը։ Օրվա մեջ մի քանի անգամ կենտրոնացեք ձեր շնչառության վրա և մտքում հստակ պահեք այն պատկերը կամ պատասխանը, որը փնտրում եք։ 2. Ավելին կարող եք իմանալ և սովորել Այգ հայագիտական թաքնագիտական դպրոցի Արար ակումբում։